Հարցում ինչպես եք դուք տեսնում ներկա դրությամբ Հայաստան Եվրոպական միության գործակցության օրակարգը արդյոք իրատեսական է Հայաստանի ամբիցիաները Եվրամիությանը անդամակցելու հարցում? So how do you see Armenia Europe partnership currently? Are Armenia's ambitions towards Europe realistic? Well, I think this conference and the efforts around it and all the speakers that we heard from Armenia now actually showed the readiness and the courage of Armenia to work harder, to come closer to the European Union and to work for the prospects for European integration. But many have also noted that the way is going to be long. And not easy, because the European Union is a community based on values, and commitments that have to be fulfilled, and on rules that have to be observed. So I think Armenia has set the right way to go, and it's in our deep interest to support it on the way, but the greatest deal of effort will have to be delivered by the government and the people of Armenia. Գիտեք, հենց նույն այս համաժողովը եւ բանախոսների կողմից հնչեցված խոսքը արդեն ցույց են տալիս Հայաստանի պատրաստվածությունը եւ պատրաստությունը այս գործընթացին եւ Եվրոմիության հետ ավելի սերտ հարաբերություններ կառուցելուն, բայց այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ սա լինելու է երկար ճանապարհ, որովհետեւ եւ ոչ հեշտ ճանապարհ, որովհետեւ Եվրոմիությունը համայնք է, որը հիմնված է արժեքների վրա, հանձնառությունների վրա եւ կանոնների վրա։ Եվ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Հայաստանը հիմա ճիշտ ճանապարհի վրա է գտնվում եւ Հայաստանը ցույց է տվել իր խորը հետաքրքրությունը եւ շահագրգռվածությունը եւ Եվրոմիությունն էլ իր հերթին պատրաստ է աջակցել այս եւ առաջ գնալ այս գործընթացներին։ Հայաստանը եւ Չեխիան ինչ որ նմանություն ունեցել են իրենց անցյալի իմաստով 80-90-ականներին դուք ունեիք նախագահ Վացլավ Հավելը, որը կոմունիստական ռեժիմի տապալման խորհրդանիշներից է եւ ժողովրդավարության ջատագովներից Չեխիայում ժողովրդավարության հաստատման մեր նախագահները անկախությունից ի վեր 90-ականներից նույն ճանապարհով չգնացին, այլ խորացրին ինտեգրացիան Ռուսաստանի Դաշնության հետ, այսօր մասնակիցները խոսեցին այդ ինտեգրացիայի այսպես տարբեր ասպեկտների մասին, ՀԱՊԿ, զորքեր եւ այլն։ Կհաջողվի արդյոք Հայաստանին կրկնել նույն ճանապարհը Եվրոպական միության հետ հարաբերությունների խորացում Միացյալ Նահանգների, այսինքն կրկնել Չեխիայի փորձը, բայց 30 տարի անց։ Well, you know, Armenia and the Czech Republic have certain similarities. You had a president, Mr. Havel, who is considered the symbol of democratization of the Czech Republic and of the collapse of the Soviet regime. And he was one of the advocates of democracy and European integration. When it comes to Armenia, Armenia actually took a different step, as you may. Different path, as you may know. Armenia actually decided to, back then in the 90s, to have deeper relations with Russia and deeper integration with Russia. And now that we have the situation that we have, what do you think? Can Armenia succeed in the same way as the Czech Republic did back then, just 30 years later? I think everyone can. And Armenia has shown the readiness and the courage to democratic reforms, most recently in 2018 during the Velvet Revolution, and later many times. So I think the door is open and the path is open. However, it's not going to be easy. So I very much believe
that with the society committed to democracy, with such a strong civil society as Armenia has, the opportunity is open and the way is possible, but with it's gonna take long. Իհարկե բոլորն էլ կարող են, բոլորն էլ դրա հնարավորություն ունեն, հատկապես հաշվի առնելով, որ Հայաստանը ցույց է տալիս քաջություն, խիզախություն եւ պատրաստվածություն այս ճանապարհով գնալու։ Ես նկատի ունեմ հենց օրինակ 2018 թվականի հեղափոխությունը հաշվի որ տեղի ունեցավ Հայաստանում, ինչպես նաեւ հետագա զարգացումներ եւ ռեֆորմներ, եւ այդ տեսանկյունից ես կարծում եմ, որ դուռը բաց է, բայց միևնույն ժամանակ պետք է զգուշացնեմ, որ այս ճանապարհը հեշտ չի լինելու, այնուամենայնիվ հաշվի առնելով, թե որքան զարգացած եւ ուժեղ է Հայաստանում քաղաքացիական հասարակությունը, կարծում եմ, որ մեծ հնարավորություններ կան։ Չեխիան կօգնի Հայաստանի Հանրապետությանը եվրոպական ինտեգրացիայի ճանապարհով գնալու հարցում։ Will the Czech Republic help Armenia in taking the path of European integration? The Czech Republic has been a great supporter of the European neighborhood policy and the integration of the countries on the eastern neighborhood. The Czech Republic participated significantly in the launch of the Eastern Partnership policy, so without any doubts, the Czech Republic is interested to further integration of the countries of Eastern Europe and South Caucasus. But again, as for anyone else, the criteria are clear. But it's not only political support, it may be also the support and cooperation in the transformation efforts of the Armenian government and civil society. So also in this regard, I'm quite sure the Czech Republic is ready to be at your side when you will be undergoing this difficult period. Չեխիայի Հանրապետությունը միշտ էլ աջակցել է նմանատիպ ջանքերին, հենց նույն եվրոպական հարևանության քաղաքականության ջատագովներից է եղել, ինչպես նաև արևելյան գործընկերության ուղղությամբ է շատ ակտիվ աշխատել, այսինքն Չեխիայի Հանրապետությունը ցանկանում է ավելի սերտ հարաբերություններ ունենալ արևելյան երկրների եւ արևելյան Եվրոպայի երկրների եւ հարավային Կովկասի երկրների հետ։ Իհարկե, ինչպես նշեցի, կան հստակ չափանիշներ, որոնց պետք է երկրները համապատասխանեն, բայց այստեղ եւս միգուցե հենց Չեխիան եւ Եվրոմիությունը կարող են օգնել, որ ոչ միայն քաղաքական աջակցություն տրամադրեն, այլ հենց այս տրանսֆորմացիոն գործընթացում աջակցեն Հայաստանի իշխանություններին եւ քաղաքացիական հասարակությանը, որտեղ դժվար է լինելու այս գործընթացը։ Շատ լավ, չենք կարող անտեսել Ռուսաստանի գործոնը, որի արտգործնախարարության խոսնակը օրերս այսօր հայտարարեց, որ Հայաստանը պետք է վերահսկողություն տա ռուսական FSB-ին Սյունիքով անցնող միջանցքի հարցում, կարծում եմ դուք այդ թեմային ծանոթ եք, այսինքն Ռուսաստանից մշտապես սպառնալիքներ, ճնշումներ ենք տեսնում, հատկապես վերջին շրջանում դրանք հանրային են եւ կարծում եմ դուք տեղյակ եք։ Ինչպես հաղթահարել այդ ճնշումները, արդյոք Արևմուտքը որակյալ մասնակցություն կունենա Հայաստանի համար այդ ճնշումները հաղթահարելու, այլընտրանքներ ստեղծելու հարցերում անվտանգության, տնտեսական եւ այլ։ Well, of course, we cannot ignore the Russian factor, and you may have heard that the other day the foreign minister of Russia directly said that Armenians should grant control of the Sunni corridor to the Russian FSB. And so there is public pressure, ongoing pressure against Armenia. And what do you think, what ways there are to overcome that pressure, and can the EU be meaningfully involved in fighting off this pressure? I hope it will, and we've just discussed in the panel the key importance of the presence of the EU monitoring mission in the south of Armenia. So I think the EU should really be the key ally of Armenia in this regard, but not only. I'm well aware of the US-Armenian relations, so I think the West should really take its part in opposing the malign Russian influence in Armenia as long as it's been
clearly signaled that Armenia is not interested any longer in this Russian interference and so-called Russian sponsorship of Armenian security. Կարծում եմ կրկին այս տեսանկյունից շատ կարևոր է ԵՄ մշտադիտարկման առաքելության ներկայացումը Հայաստանում, մենք դրա մասին խոսեցինք պանելային քննարկման ընթացքում, ԵՄ-ն պետք է իմ կարծիքով այս տեսանկյունից լինի Հայաստանի առանցքային գործընկերը եւ ես նաեւ շատ տեղյակ եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև հարաբերություններից եւ այո Արևմուտքը պետք է շատ հստակ դերակատարում ունենա ռուսական այս չարակամ եւ չարամիտ ազդեցության դեմ պայքարելու հարցում, բայց մի պայմանով, որ Հայաստանը շատ հստակ նշաններ եւ ազդակներ ցույց տա, որ ինքը այդ ռուսական ազդեցության նկատմամբ հետաքրքրված չէ եւ ուզում է դրա դեմ պայքարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի